ես շատ ասելիք չունեմ, ուզում եմ գնահատել, ողջունել, մեր օրդությունը հայտնել, մեր ինչպես է ճիշտ անունը? Թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտին, այստեղ ես բանախոսություններ եմ ունեցել, դասախոսություններ եմ ունեցել, այստեղից շատ ուսանողներ դարձել են, ուրեմն ընտանիք են կազմել իմ օրդությամբ, եւ շատ հարազատ միջավայր է ինձ համար, ուրախ եմ, որ այստեղ դասավանդում են մեր սիրելի պարոն Դավիթ Հակոբյանը. Երկար տարիների ինձ շատ մտերիմ Ժիրայրը Դադասյան եւ ժամանակին պարոն Կոստանդյանն էր դասավանդում, հիմա էլ է դասավանդում, եւ ուսանողներ ջան, Աստված զորացնի ձեզ, այս ճանապարհը մեր ճանապարհն է միասին, դժվար, բայց քաղցը, ինչպես մեր Տերն ասում է, ծանը, բայց փոքրոքի քաղցը, շատ քաղցր ճանապարհ, մանավանդ հաղթանակի կնքումից հետո էլ ավելի քաղցր, եւ մենք մեր նպատակից չենք շեղվելու։ Ես շատ ուրախ եմ, որ մարդիկ այսօր տարբեր շարժումների մեջ գտնվող մարդիկ ասում են, այս անգամ կարծես լրիվ տարբեր իրավիճակ լինի, մարդիկ ավելի հանգիստ են, ավելի երիտասարդացողը, ուսանողները կարծես ոչ թե չեն վախենում, այլ նաև այդ սահմանափակումներն են շրջանցում, եւ ինքնաբուխ կերպով է ամեն ինչ տեղի ունենում, առանց որևէ ուղղորդման կամ պարտադրանքի, եւ սա Աստծո գործն է։ Հիմա տեսեք, պարզ ասում եմ ձեզ, միգուցե այսօր երեկոյան հրապարակից ասեի, բայց քանի Զարուհին ինձ հանգիստ չի տալիս այս ամբողջ ճանապարհին, գնում գալիս մի հարց տալիս է, օպերատիվ է աշխատում, այնտեղից լուրերը առնում, գալիս ինձ տանում, առաջի ձեռքից փոխանցում, ուրեմն ճիշտ եմ ասում Զարուհին, ասա որ ճիշտ եմ ասում, թե չէ կմտածեն չափազանցում եմ, ուրեմն Վարդան Ոսկանյանը, մեր նախկին արտգործնախարարը, կարծիքը հայտնել, որ այս շարժման վարչապետի թեկնածուն ամենահարմար, երրորդ դեմքով ասեմ, լավ, Բագրատ Սրբասյան, լսեք, սպասեք, համբերեք, այ մարդ, դրա մասին չեմ ասում, ուրեմն ես նախապես ասեմ, որ ոչ այդպիսի հավակնություն ունեցել ենք, ոչ էլ ցանկություն, եւ նաեւ սկզբունքների պատճառով չեմ ունեցել, եւ միևնույն ժամանակ ես երկխաղացի եմ, որը չեմ էլ թաքցրել, երբեք թաքնված չի եղել, բացարձակ, անշուշտ Կանադայի անձնագիրը ինձ տրվել է այն ժամանակ, երբ ես ծառայության եմ եղել Կանադայում 10 տարի, եւ այդ ժամանակ տրվել է ավելի ճանապարհորդական դյուրություններ ունենալու համար։ Հիմա էլ հենց այդ նպատակով է, ես 11 տարի է գտնվում եմ արդեն Հայաստանի Հանրապետությունում, ամենադժվար վայրերում, կարելի է վերջացնել, Շուրջ ջան, ուզում եք հարց տալ։ Հա, մամուլին։ Եվ ուրեմն լուրը դուրս չեկած, ինչեր է թերթի անունը, հայկական ժամանակ, այմյա դեղին թերթ կա, ուրեմն երկու լուր է տարածել, մեկը, որ իրենք տեղյակ են, հայկական ժամանակը տեղյակը, որ ինչ են իրականացրել, քնչական, ինչ են, հետախուզում են, ինչ են, վարույթ են իրականացրել, որի մասին ես տեղյակ չեմ, բայց իրանք տեղյակ են, այսինքն պետությունը տեսեք ոնց է գործում, թերթով, թերթի միջոցով, ուրիշ կերպ չկա, ինստիտուտը քայքայված, ջախջախված, ոչնչացած, իրենց մամլո օրգանի միջոցով է գործում, հայկական ժամանակ, դժվար հայկական լինի այդ ժամանակը, երկրորդը, ուրեմն անմիջապես, 5 րոպե էլ չեն թողել վրայից անցնի, անմիջապես արձագանքել են, Բագրատ Սրբազյանը իրավունք չունի, նա երկխաղաց է, ուրա, չէ, կեցը, այսպես, ինչ է խառնվել իրար, այ մարդու որդիներ,
Բագրատ Սրբազանը Տավուշի թեմի ոգևոր առաջնորդն է, ավելի բարձր, քան ձեր վարչապետի աթոռը։ Այո, այո։ Ուրեմն մի պատմություն պատմեմ։ Ասում են Բեթովենի նշանավոր հերոսական սիմֆոնիան ինքը գրել է Նապոլեոն Բոնապարտի համար։ Նվիրել է կամ գրել են։ Եվ այդպես էլ եղել է։ Եվ հետո երբ Նապոլեոնը ինքն իրեն կայսր հռչակեց, նա անունը փոխեց, դարձրեց հերոսական սիմֆոնիա։ Եվ երբ Նապոլեոնը դժգոհությունը հայտնել կամ սրտնեղությունը հայտնել, ավելի ճիշտ, թե ինչու փոխեցիր, ասել է՝ դու ավելին էիր, քան կայսրը։ Իմացա՞ք։ Չիմացա՞ք։ Եվ հիմա դու սովորական մարդ ես։ Եղավ, եւ հիմա դու սովորական մարդ ես, դու ավելին էիր, քան կայսրը, եւ քեզ կայսրը հռչակեցիր, դարձար սովորական մեկը։ Հետևաբար, ժողովուրդ ջան, ես ոչ հավակնություն ունեմ, ոչ ցանկություն, ոչ էլ ձգտում, բայց մի հոգի ասելը, ժողովուրդը պետք է սահմանադրություն գրի, դա էլ հերթական պոպուլիզմը։ Հիմա ժողովուրդը երբեք սահմանադրության մեջ ինչ չունի, ներկայություն չունի, ազդեցություն, այսպես է, չէ՞ կարծեմ ձևակերպած։ Է, հիմա որ ժողովուրդը որոշեց սահմանադրության մեջ ներկայություն ունենալ ու երկխաղացի մարդուն ասել ինքն էլ կարող է լինել, ձեր ի՞նչ գործ է։ Ասենք դուք պետք է ընդդիմանա։ Օրինակ եմ ասում։ Ինչ հանգամանքներում եղել, դուք ասացիք, որ քաղաքացիությունը, այո, քաղաքացիությունը։ Ես քաղաքացի եմ, ես Հայաստանի եւ Կանադայի քաղաքացի եմ, շատ բարձ։ Բրավո! Այնքան գնահատել են ինձ, որ ուղղակի քաղաքացիություն են տվել Կանադայում։ Հիմա սրանց ի՞նչ կտա։ Նիկոլն էլ է երկխաղաքացի։ Ես երբեք չեմ ուզել։ Իրենք մարդիկ տվել են որպես Կանադայի թեմի առաջնորդ։ Համեդևանը համարաշխարհը։ Ես էլ ընդունել եմ։ Քթանան, այսինքն դուք ընդհանրապես որևէ այլ առումով բացառում եք, որ շանս կա, որ դուք ձեր տեխնատիկան։ Շանս շատ կա։ Քննարկի ձեր տեխնատիկանը։ Քննարկվելիք էլ շատ կա, ժողովուրդն էլ կուզենա, այդպես էլ կլինի։ Բայց ես սկզբունքով ցանկություն ու հավակություն չունեմ։ Ժողովուրդը ինչ կորոշի։ Աստված ինչ կորոշի, ժողովուրդը կասի։ Հիմա այդ չի խնդիրը։ Ինձ մի տարեք այդ դաշտը, տեսականորեն ասելու։ Իմ մասին խոսեք էլ, ժողովրդի մասին մի խոսեք։ Ես կոնկրետ ասում եմ, այդ մարդկանց վախերը բռնելու համար։ Իրենք են ձգտում, մեկ մի հոգի ասում է, չէ՞ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Այո, հիմա այդպես է։ Ես ասում եմ, ես ոչ սկզբունք, ոչ ցանկություն ունեմ, ոչ հավակնություն։ Եվ սկզբունքներ ունեմ, որոնք դժվար է խախտել։ Շատ պարզ։ Անգամ եթե ժողովուրդը ցանկանա, որ դուք լինեք։ Եթե ժողովուրդը ցանկանա, եւ դա լինի Աստծո կամքը, եւ հայոց հայրապետը օրհնի, ես ո՞վ եմ, որ ասեմ չէ։ Այո։ Բայց ես նորից եմ ուզում, խաղ չեմ անում, խաղ չեմ անում, իմ կռիվը վարչապետ դառնալու կռիվ չի, ես ասում եմ, հենց հիմա ավելի բարձր է իմ ունեցած կոչումը, քան վարչապետի աթոռն է, այդ նշանակում մի քանի աստիճան դեգրադացիա է ենթարկվել, ուրեմն հետևյալն եմ ասում, վերստին, այս պայքարը չակնկալիքների պայքարը, ժողովուրդ, եթե ես հայտարել եմ դրա մասին, այդպես էլ լինելու է։ Որևէ նյութականացված արժեք չկա սրա մեջ։ Կամ միայն մեկ բան՝ պատիվ եւ հայրենիք։ Սա է մեր սկզբունքը մնալու։ Պաստորեն, տեղեկությունը, որ մամուլում շրջանառվում է քրեական վարույթի հետ կապված, դուք որևէ տեղեկություն չունեք։ Բացարձակ, մամուլում չի։ Հրապարակներ, այդ մեկը հրապարակն է։ Հրապարակը գրել է, որ ձեզ առնչող քրեական վարույթից այնինչ որ տեղեկություն։ Հիմա ամեն մի բան ու չի մեկնաբանակ։ Դան են ինչը նորմալ է։ Նորմալ չի։ Ինչու՞ դա բխառնվել է, բա ու ցաղի չեն բաժանելու մեզ։ Վախեցած են այս մարդիկ։ Բոլոր փամփերսները առաջ է արձակաների։
իշխան չի։ Մարդիկ վախեցած են, ինչու են վախեցած, չգիտեմ։ Պետք է իրենց գտնեք, նախ առաջինը գտնեք, երկրորդ հնարավորությունը կարծեմ, տես մեզ գտնում եք, չէ, ոչ թե գտնում եք, տեսնում եք։ Իրենց նախ գտեք, հետո հարցումները հարցրեք։ Այսօր գտել եք, որտեղ եք գտել։ Ազգային ժողովի։ Եվ իրենք շատ համոզված են, և ավուր են իրենց իշխանությունը պահելու։ Այո, այո, մենք էլ համոզված ենք իրենց իշխանությունը պահելու հարցում։ Իրենք իշխանությունը, բայց ժողովրդին չեն պատկանում։ Ասում են, մեր ժողովուրդն էլ այդ մոմենտ տվել մանդատը։ Խաբել են իրենք, ստել, խաբել, իրենց բոլոր ծրագրերով խաբել են, եղավ, շարժվեցին։